Եթերում լուրերի ժամը 15-ի թողարկումն է, ես Մերի Դանիելյանն եմ, բարի օր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ Արուջի Սուրբ Գրիգոր եկեղեցում համերգ է տեղի ունեցել, հնչել է նաև Հայաստանի օրհներգը։ Փաշինյանն ավելի վաղ էր առաջարկել եկեղեցիներում հնչեցնել օրհներգը, ինչպես նաև տեղադրել պետական դրոշը։ Հիշեցնենք, երեկ Նիկոլ Փաշինյանն իր թիմակիցների եւ աջակիցների հետ ուխտերթ է իրականացրել Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց Սուրբ Աստվածածին կաթողիկե եկեղեցի, որի բակում ելույթ է ունեցել։ Մինչև այդ քաղաքական էլիտան Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում մասնակցել է Սուրբ Ծննդյան պատարագի։ Նախորդին նա եւ իր արշավին միացած սրբազանները այսպես կոչված եկեղեցու բարենորոգման ճանապարհային քարտեզ էին հրապարակել։ Փաշինյանի պաշտոնի նշումը հայտարարության տակ շատ իրավագետներ համարել են սահմանադրության կոպիտ խախտում։ Եվս մեկ լուր հայ առաքելական եկեղեցու շուրջ զարգացումներից Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ Տեր Եզրաս arczepiskopos Ներսիսյանն անդրադարձել է իր վերաբերյալ գաղտնազերծված փաստաթղթին։ Սրբազանը կեղծ է որակել հրապարակված փաստաթուղթը, ըստ որի իրեն 80-ականներին հավաքագրել է սովետական ՊԱԿ-ը։ Հալեպի հայաշատ հատվածում մի քանի ժամվա հրադադարից հետո բախումները վերսկսվել են։ Սուրբ Ծննդին հաջորդող մեռելոցի արարողությունը չեղյալ է հայտարարվել, հայտնում է Գանձասար պարբերականը։ Նշվում է նաև, որ նահանգապետի որոշմամբ այսօր Հալեպի բոլոր կրթօջախներում դասերը չեղարկվել են, փակ են պետական հաստատությունները, արգելվում են բոլոր հավաքները։ Հիշեցնենք, ավելի վաղ Սիրիայի դեմոկրատական ուժերի եւ կառավարական զորքերի միջև բախումների հետևանքով Հալեպում 9 մարդ զոհվել է, 16-ը վիրավորվել։ Հայերի շրջանում զոհեր եւ վիրավորներ չկան։ Իրանում բողոքի ցույցերը եւ գործադուլները, որոնք սկսվել են ազգային արժույթի արժեզրկման եւ թանկացումների պատճառով, նոր թափ են ստանում։ Տարբեր տվյալներով բախումների հետևանքով զոհվել է առնվազն 29, ձերբակալվել ավելի քան 1000 մարդ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հայտարարություն է տարածել պարսկերենով, նշելով, որ չնայած ճնշումների ուժեղացմանը, երկրում բողոքի շարժումը շարունակում է ծավալվել։ Իրանի պաշտպանության գերագույն խորհրդի քարտուղարությունը կոշտ է արձագանքել սպառնալիքներին եւ երկրի ներքին գործերին միջամտությանը։ Իրանական լրատվամիջոցները հերքել են արևմտյան ԶԼՄ-ների հաղորդագրություններն այն մասին, որ ցուցարարները գրավել են Իսլամական Հանրապետության Մալեքշահիի շրջանը եւ Աբդանան քաղաքը։ Հանրապետության ավտոճանապարհների մասին։ Վարդենյաց Լեռնանցքը առավոտվա դրությամբ փակ է միայն կցորդով տրանսպորտային միջոցների համար։ Ճանապարհային դեպարտամենտից հայտնում են, որ մի շարք տարածաշրջանների ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց է։ Միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոճանապարհները բաց են։ Իրականացվում են մաքրման եւ աղ ավազով մշակման աշխատանքներ։ Վարորդներին հորդորում են լինել ուշադիր, խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները եւ երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Եվ վերջում, Հայաստանի շախմատի հավաքականի նախկին առաջատար Լևոն Արոնյանը նախորդ տարվա վաստակած մրցանակային գումարների չափով ընդգրկվել է լավագույն 3 շախմատիստների ցանկում։ Արոնյանն անցած տարվա ընթացքում տարբեր մրցաշարերում վաստակել է մոտ $752,000։ Վաստակած մրցանակային գումարներով առաջատարը արագ եւ կայծակնային շախմատի աշխարհի չեմպիոն, աշխարհի 16-րդ չեմպիոն Մագնուս Կարլսենն է, երկրորդ հորիզոնականում է աշխարհի շախմատային թագի նախկին հավակնորդ ամերիկացի Ֆաբիանո Կարուանան։ Այժմին այսքանը, լուրերի մեր հաջորդ թողարկումը ժամը 17-ին է։ Կհանդիպենք։